Ողջույն բոլորին։ Շարունակենք անգլերենի ուսուցումը շտեմարանային տեքստերի միջոցով։ Տեքստ 15։ An old saying says, laughter is the best medicine. Saying-ը ասացվածքն է։ Հին ասացվածքը ասում է. Ծիծաղը լավագույն դեղն է։ One person who certainly would have agreed with this is Norman Cousins. Մի մարդ, ով հաստատապես կհամաձայներ սրա հետ, Նորման Կուզինսն է։ Norman Cousins was the editor of a magazine called Saturday Review for almost 40 years. Նորման Կուզինսը շաբաթվա review նշանակում է վերանայում։ Շաբաթվա վերանայում անվամբ ամսագրի խմբագիրն էր գրեթե 40 տարի։ He also wrote and spoke about world peace and anti-nuclear and anti-war issues, traveling to many different countries to share his ideas. Ինչպես նաև նա գրել և խոսել է աշխարհի խաղաղության և anti-nuclear նշանակում է հակամիջուկային և հակապատերազմյան խնդիրների մասին, ճանապարհորդելով տարբեր երկրներ, կիսել է իր գաղափարները։ In 1960s, after returning to the United States from a busy and tiring trip to Europe, Mr. Cousins got sick. 1960-ականներին վերադառնալով ԱՄՆ, Եվրոպայից հոգնեցուցիչ և զբաղված կամ ծանր ճամփորդությունից հետո պարոն Կուզինսը հիվանդացավ։ He discovered he had a rare disease known as ankylosing spondylitis that caused the joints between his bones to become stiff. Նա բացահայտեց, որ ունի հազվագյուտ հիվանդություն, ճանաչված ինչպես ankylosing spondylitis, անունն է, որը պատճառում էր joint նշանակում է հոդ, bone ոսկոր, իսկ stiff կոշտ, այսինքն որը պատճառում էր ոսկորների մեջտեղի հոդերի կոշտությանը, կոշտանալուն։ In less than a week after he got back, he could not stand. Every move that he made was painful. He was not able to sleep at night. Ավելի քիչ քան մեկ շաբաթ անց նրա վերադառնալուց հետո նա չէր կարողանում կանգնել։ Յուրաքանչյուր շարժում, որ նա կատարում էր, ցավոտ էր։ Նա ունակ չէր գիշերը քնելու։ The doctors told Mr. Cousins that they did not know how to cure his problem and he might never get over the illness. Բժիշկները ասում էին պարոն Կուզինսին, որ նրանք չգիտեն, թե ինչպես հաղթահարեն նրա խնդիրը և հնարավոր է, որ նա երբեք չկարողանա հաղթահարել հիվանդությունը։ Mr. Cousins, however, refused to give up hope. Այնուամենայնիվ, պարոն Կուզինսը հրաժարվեց հույսը կորցնելուց։ Mr. Cousins thought that the illness could be caused by unhappy thoughts. Պարոն Կուզինսը մտածեց, որ հիվանդությունը հնարավոր է պատճառվել է ոչ ուրախ մտքերից։ He did not want to take medicine to cure himself. Նա չէր ցանկանում դեղորայք ընդունել իրեն բուժելու համար։ Instead, he felt that happy thoughts or laughter might cure his illness. Փոխարենը նա զգաց, որ ուրախ մտքերը կամ ծիծաղը կարող են բուժել նրա հիվանդությունը։ He began to experiment on himself while still in the hospital by watching comedy shows on television. Նա սկսեց փորձարկումներ անել իր վրա այն ժամանակ, երբ դեռ հոսպիտալում էր, դիտելով կատակերգական ծրագրեր հեռուստացույցով։ Mr. Cousins quickly found that 10 minutes of real laughter during the day gave him 2 hours of pain-free sleep at night. Պարոն Կուզինսը արագորեն գտավ կամ արագորեն հասկացավ, որ օրվա ընթացքում 10 րոպեյվա իրական ծիծաղը տալիս էր նրան գիշերվա ընթացքում 2 ժամվա առանց ցավի քուն։ Deciding that the doctors could not help him, Mr. Cousins left the hospital and checked into a hotel room where he could continue his experiments with laughter. Check-in-ուն հիշում եք, չէ, գրանցվել, երբ ինչ-որ հիվանդություն գրացվում էինք check-in-ու։ Այսպիսով, որոշելով, որ բժիշկները չեն կարող օգնել նրան, պարոն Կուզինսը լքեց հիվանդանոցը և գրանցվեց
հյուրանոցի սենյակում, որտեղ նա կարողացավ շարունակել իր փորձարկումները ծիծաղի հետ։ For 8 weeks, Mr. Cousins rested in the hotel room watching comedy shows on television, reading amusing books, and sleeping whenever he felt tired. 8 շաբաթ շարունակ պարոն Քուզինսը հանգստացավ հյուրանոցի սենյակում դիտելով կատակերգական ծրագրեր հեռուստացույցով, կարդալով զվարճալի գրքեր, amusing բառը անցել ենք մենք էլի շտեմարանային առաջադրանքից, կարդալով զվարճալի գրքեր և քնելով այն ժամանակ, երբ նա զգում էր հոգնած. Within 3 weeks, he felt well enough to take vacation to Puerto Rico, where he began running on the beach for exercise. 3 շաբաթվա ընթացքում նա զգաց իրեն բավարար լավ դեպի Պուերտո Ռիկա արձակուրդ վերցնելու համար. Vacation նշանակում է արձակուրդ, որտեղ նա սկսեց վազել ծովափին վարժության համար. Beach նշանակում է ծովափ. After a few months, Mr. Cousins was able to carry on his work. Մի քանի ամիս անց պարոն Կուզինսը արդեն ունակ էր վերադառնալ կամ շարունակել իր աշխատանքը. He had loved himself back to health. Նա ծիծաղել էր և բուժել կամ առողջացել, այդպես թարգմանենք նախադասությունը, բառացի եթե թարգմանենք սխալ կստացվի, իմաստը հետևյալն էր. Այսպիսով անցնենք հարցերին. What is the main topic of the text? Ինչն է տեքստի հիմնական միտքը? A funny story, զվարճալի պատմություն, an interesting cure, հետաքրքիր բուժում, an amazing life, հիասքանչ կյանքը, why people laugh, ինչու են մարդիկ ծիծաղում։ Թերևս ամենահամապատասխանը B տարբերակն է an interesting cure, հետաքրքիր բուժումը։ Հաջորդ հարցը. What is not true about ankylosing spondylitis? Ինչը ճիշտ չէ հետևյալ հիվանդության մասին. It is uncommon, այն յուրահատուկ է. It makes walking difficult, այն դարձնում է քայլելը դժվար. It's easily cured, այն հեշտությամբ բուժվող է. It's painful, այն ցավոտ է։ Խոսենք յուրաքանչյուրի մասին։ Խնդրեմ։ Հիմա գտնենք հատվածը, որտեղ նկարագրվում է տվյալ հիվանդությունը 8-րդ տողում. He discovered he had a rare disease. Նա բացահայտեց, որ ունի հազվագյուտ հիվանդություն. Այսինքն հիվանդությունը հազվագյուտ էր. Հետո 11-րդ տողում. In less than a week after he got back, he could not stand. Ավելի քիչ քան 1 շաբաթվա ընթացքում, որ նա վերադարձավ, նա չէր կարողանում կանգնել. Հետևաբար, քայլելը նույնպես դժվար էր և every move that he made was painful. Ցավոտ էր։ Հետևաբար, բացառելով տարբերակները նշում ենք, որ այստեղ ճիշտ պատասխանը C-ն է, it's easily cured, ոչ հեշտորեն չէր բուժվում։ What did the doctors think about Mr. Cousins' disease? Ինչ էին մտածում բժիշկները պարոն Քոզինսի հիվանդության մասին։ It could be cured if he slept more. Այն կարող էր բուժվել, եթե նա ավելի շատ քներ։ It might never be cured. Այն կարող է երբեք չբուժվեր։ It could be cured by taking medicine. Այն հնարավոր է բուժվեր դեղորայք ընդունելով։ It would take a week to get over it. 1 շաբաթ կպահանջվեր այն հաղթահարելու համար։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ։ 12-րդ տողից. The doctors told Mr. Cousins that they did not know how to cure this problem and he might never get over the illness. Այսինքն հնարավոր է երբեք չհաղթահարի հիվանդությունը։ Հետևաբար, այս դեպքում էլ ճիշտ պատասխանը B-ն է, it might never be cured, այդ հնարավոր է երբեք չբուժվեր։ What did Mr. Cousins think cured him? Ըստ պարոն Քուզինսի, ինչը բուժեց նրան։ Laughter, ծիծաղը, running on the beach, ծովափում վազելը, medicine, դեղորայքը, taking a vacation, արձակուրդ վերցնելը։ Իհարկե, ճիշտ պատասխանը A-ն է, laughter, ամբողջ տեքստը հենց դրա մասին էր, որ ծիծաղը բուժեց պարոն Քոզինսին։
Եվ վերջին հարցը. What did Mr. Cousins do after he got better? Ինչ արեց պարոն Cousins-ը, երբ նա ավելի լավ դարձավ։ Առողջացավ այսինքն։ He went back to the hospital, նա վերադարձավ հիվանդանոց։ He continued his job, նա շարունակեց իր աշխատանքը։ He wrote amusing books, նա գրեց զվարճալի գրքեր։ The passage doesn't say, հատվածը չի ասում։ Բայց իհարկե ասում է հատվածը, խնդրեմ։ 27-րդ տողում. After a few months, Mr. Cousins was able to carry on his work, այսինքն վերադարձել է աշխատանքի, շարունակել է իր աշխատանքը։ Հետևաբար այս դեպքում էլ ճիշտ պատասխանը B-ն է, he continued his job, նա շարունակեց իր աշխատանքը։ Շատ հետաքրքիր տեքստ էր, կարծում եմ մինչև հիմա մեր անցածներից ամենաերկարն էր, բայց անծանոթ բառերը ձեզ քիչ էին, հետևաբար կարծում եմ ձեզ համար հեշտ էր։